Շնորհակալ եմ, հարգաժան պարոն Հակոբյան, հարգելի գործընկերներ, ես նույնպես այցելով ձեր ներողամտությունը պետք է շեղվեմ քննարկվող հարցից, մոտեցել եմ ամբիոնին դիմելու մեր քաղաքացիներին, սիրելի քաղաքացիներ, անդրադառնամ վերջին օրերին հանրային դաշտ նետված մանիպուլատիվ մեղադրանքներից մեկին, որի խայծը նաև կուլ են տալիս որոշ ազնիվ քաղաքացիներ։ Ասում են, տեսեք, իշխանությունները չեն ասում, որ մեր երկրում պատերազմ է։ Ասում են սահմանային լարվածություն, բայց ոչ պատերազմ։ Ինչու չեն ասում, որ սա պատերազմ է։ Ինչ են թաքցնում։ Մի կողմ թողնենք այն, որ թե ազգային ժողովի կողմից ընդունված հայտարարության տեքստում, որին ի դեպ խորհրդարանական ընդդիմությունը այդպես էլ չմիացավ, եւ թե առանձին պատգամավորների ելույթներում հստակ գնահատական է տրվում Ադրբեջանի սանձազերծած ռազմակցային։ Փաստն այն է, որ այո, սա պատերազմ է, այո, Հայաստանը գտնվում է պատերազմի մեջ։ Եվ այդ պատերազմը սեպտեմբերի 13-ին չէ, բնավ, որ սկսվել է։ Իմ գնահատմամբ այն սկսվել է շատ ավելի վաղ և չի ավարտվել առ այսօր։ Այն փոխել է իր ձևը, բովանդակությունը, դրսևորումները, բայց այն կա, այն շարունակվում է։ Եվ եթե 2020 թվականի սեպտեմբերին ես դեռ միամտաբար կարծում էի, որ սա պատերազմ է Լեռնային Ղարաբաղի համար, Լեռնային Ղարաբաղի մասին եւ Լեռնային Ղարաբաղի շուրջ, հիմա արդեն համոզմունքս այն է, որ սա անկախության պատերազմ է։ Պատերազմ ընդդեմ Հայաստանի, ընդդեմ հայկական պետականության եւ հայ ժողովրդի անկախության։ Եվ այս պատերազմում Հայաստանը միայն Ադրբեջանի դեմ չէ, ցավոք, որ կռվում է։ Սեպտեմբերի 13-ի հարձակումը նույնպես ուղղված է ընդդեմ Հայաստանի անկախության եւ ինքնիշխանության, Հայաստանի տարածքային ամբողջականության։ Եվ ցավոք, այս պատերազմում մեր արտաքին թշնամիները ունեն նաեւ այլ գործընկերներ, ներհայաստանյան աջակիցներ, դաշնակիցներ, եթե կուզեք կոլաբորացիոնիստներ, եթե կուզեք ազդեցության գործակալներ, եթե կուզեք ուղակի ագենտներ։ Եվ ուրեմն, ինչի մասին էր երեկվա չակերտավոր ինքնաբուխ հավաքը։ Հավաքն այն մասին էր, որ մեր բանակը ի հեճուկ մեր թշնամիների եւ ներքին կոլաբորացիոնիստների կռվել է անձնվերաբար, կռվել է հանուն Հայաստանի սուվերենության, գործել է սխրանքներ եւ հաղթել է։ Հաղթել է, քանի որ թշնամու լավ ծրագրված գործողությունները չեն հասել իրենց նպատակին, ծախողվել են։ Հավաքն այն մասին էր, որ ի հեճուկս որոշների հրադադար է եւ վաղը էլ հնարավոր չի լինելու մանիպուլացնել եւ մոբիլիզացնել լայն զանգվածների։ Հավաքն այն մասին է, որ որոշ ուժերի պետք չէ, որ բանակը ունենա ուժեղ թիկունք։ Հավաքն այդ կազմակերպված դիվերսիայի ընդդեմ Հայաստանի պետականության, ընդդեմ հայոց բանակի։ Իսկ հայոց բանակը, սիրելի քաղաքացիներ, կրկնում եմ, ճակատամարտում հաղթանակ է տարել ի հեճուկս մեր թշնամու դաշնակիցների կողմից Երևանի կենտրոնում կազմակերպված թշնամու առաջխաղացմանը նպաստող հավաքի։ Եվ ոչ, պարոն Գեղամ Մանուկյան, հավաքն այդ բնավ ինքնաբուխ չէր, հավաքն այդ կազմակերպված էր, հավաքն այդ ուղղորդված էր, մշակված էր, նախապատրաստված էր, բայց ոչ մի դեպքում ինքնաբուխ չէր, չնայած այն բանին, որ այո, այդ հավաքին նաև մասնակցում էին շատ ազնիվ, մեր պետականության շարունակականությամբ մտահոգ, բայց խիստ մանիպուլացված քաղաքացիներ։ Ցավում եմ, բայց ինքնաբուխ չէր նաև Արցախի հավաքը։ Ինչևէ, սիրելի քաղաքացիներ, այո, սա պատերազմ է, սա պատերազմ է, որը բացի դասական դրսևորումներից նաև ուղեկցվում է հիբրիդային պատերազմներին բնորոշ գործիքակազմով, այդ թվում ինֆորմացիոն հոգեբանական ազդեցության մեթոդների կիրառմամբ, տեղեկատվական տերորով։ Այդ գործիքակազմը հաջողել է 2020 թվականի պատերազմի ժամանակ եւ թշնամին կարծում էր, որ կհաջողի նաեւ հիմա, բայց փաստենք, որ ի հեճուկս բոլոր նախապատրաստական աշխատանքների թշնամին ծախողել է եւ Մարտի դաշտում, եւ Երևանի կենտրոնում։
Այո, սիրելի քաղաքացիներ, մենք գտնվում ենք մեր անկախության համար մղվող պատերազմում, եւ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, անկախությունը եւ սուվերենությունը մենք չենք զիջելու։ Այս պատերազմում մենք պետք է լինենք միասնական եւ մենք անպայման հաղթելու ենք, քանի որ չկա ավելի բարձրարժեք, քան պետականությունը, չկա ավելի բարձրարժեք, քան անկախությունը եւ ինքնիշխանությունը, եւ ուրեմն բոլորիս մտքում միայն անկախություն, պետականություն, հաղթանակ։ Անկախություն, պետականություն, հաղթանակ։ Հայաստանը հավերժ է, Հայաստանի Հանրապետությունը հավերժ է։ Շնորհակալություն։ Լուսինե Բադալյան։